ժողովրդավարության համար ավտորիտար ռեժիմներ էին, բայց ձեր իշխանությունը ժողովրդավարության բաստիոն, ինչպես բազմիցս անգամ նշել են ձեր տարբեր պատգամավորները։ Բայց մենք ապրում ենք Հայաստանում, մենք ամեն օր շփվում ենք ձեր ժողովրդավարության հետ եւ շատ լավ տեսնում ենք այդ ժողովրդավարության հետևանքները։ Հիմա գալով հայտարարությանը, այո, հայտարարության տեքստը, հայտարարությունը հնարավորություն է տալիս լսումներ անցկացնել եւ ես նաեւ նշեցի, որ թեեւ ես այնքան միամիտ չեմ, որ կարծեմ, որ դուք կողմ կլինեիք կամ կընդունեիք հայտարարության մեջ նշած ձևակերպումները, բայց միևնույն ժամանակ հոգու խորքում ուզում էի հավատալ, որ լինելով Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ, դուք չէիք կարող անտեսել եւ անմասն մնալ այն բռնաճնշումներից, որ տեղի են ունենում Հայաստանի Հանրապետության քաղաքացիների նկատմամբ, իսկ դրանք կան եւ գիտեք, մենակ հերքելով դրանք չեն վերանալու։ Հիմա անդրադառնալով ելույթների ընթացքում որոշ արված դիտարկումներին, պարոն տիկին Քլոյան, տիկին Հակոբյան, հատուկ ձեզ համար էլի ուզում եմ կրկնել ձեր քաղաքական ղեկավարի արտահայտությունը, որ նա արել է 2013 թվականին, որևէ քաղաքական բանտարկյալ առանձին քաղաքական քրեական օրենսգրքով պատասխանատվության չի ենթարկվում եւ չկա առանձին քաղաքական դատավարական օրենսգիրք, որով որ նրանք կենթարկվեն պատասխանատվության։ Քաղբանտարկյալներին վերագրվում են որոշակի քրեորեն պատժելի արարքներ եւ դրանով էլ փորձում են նրանց ենթարկել պատասխանատվության, բայց որպեսզի անձինք համարվեն քաղաքական բանտարկյալ, ԵԽԽՎ բանաձևը նախատեսում է, որ կալանավորումը իրականացվում է Մարդու իրավունքների եվրոպական կոնվենցիայի եւ նրա արձանագրությունների մեջ արտացոլված հիմնարար երաշխիքների, մասնավորապես մտքի, խղճի եւ կրոնի ազատության, արտահայտվելու եւ տեղեկատվության ազատության, հավաքների եւ միավորումների ազատության երաշխիքներից որևէ մեկի խախտմամբ։ Այս երաշխիքների խախտումը մենք կտեսնենք մեր կողմից մատնանշած քաղբանտարկյալներին վերաբերող բոլոր քրեական գործերով։ Դուք ասում եք, որ կոռուպցիայի մեջ են մեղադրվում, բա կոռուպցիայի մեջ մեղադրվողները պատասխանատվության չենթարկվեն եւ այլն։ Այստեղ շատ կարեւոր է տարբերակված մոտեցումը։ Այսինքն ինչպես է լինում, որ մեկին բերման ենթարկելու համար մի ամբողջ զորք է ուղարկվում եւ ցուցադրաբար պառկեցնում են գետնին, հետո բերման են ենթարկում, մյուսի պարագայում պարզապես իրավապահ մարմինները ծանուցագիր են ուղարկում եւ այսպես շատ բան քաղաքավարի կամ ինչպես կասեր դասականը կուլտուրական ձևով իրականացնում են այդ ամբողջ վարույթը։ Գիտեք, խոսում եք հրահանգի մասին, որ նախորդ իշխանությունների ժամանակ հրահանգով էին քաղբանտարկյալներ լինում եւ այլն։ Ժողովուրդ, ով, դուք հրահանգի մասին մի խոսացեք։ Ձեր քաղաքական իշխանության ղեկավարը ազգային ժողովի ամբիոնից ասում է, ձեզ լցնելու ենք ԱԱԾ պադվալները։ Վերջ, վերջ, դա արդեն ես չեմ, ամեն դեպքում ես ասում եմ այն, ինչ որ ձեր ղեկավարը ասում է ԱԺ ամբիոնից։ Խոսում ենք Սամվել Կարապետյանի մասին, պարոն Վարդանյան, ես շատ զարմացա, որ դուք հիշատակեցիք Կիպրոսի քաղաքացի լինելու հանգամանքը, այսինքն դրանով արդարացնում եք այն, որ մարդը այժմ կալանավորված է եւ ըստ էության համապատասխանում է 18.00 բանաձևի չափանիշներին, կամ ասում եք դիմել է Հայաստանի Հանրապետության դեմ միջազգային կառույցներին։ Իրավունք, թեկուզ Կիպրոսի քաղաքացի Հայաստանի Հանրապետության կողմից խախտվել են իր իրավունքները, այսինքն ինքը պետք է համակերպվի խախտված իրավունքների հետ եւ չդիմի միջազգային ատյաններ իր իրավունքները վերականգնելու համար։ Թույլ տվեք ձեզ հետ չհամաձայնել, բայց գամ նորից Սամվել Կարապետյանի կոչին, մարդը արդեն, եթե սխալվում եմ, խնդրում եմ ինձ ուղղեք, 5 ամսից ավել կալանքի տակ է, մեր ձևով կմիջամտենք արտահայտության համար։ Մեր ձևով կմիջամտենքը հետո Փաշինյանի կողմից տրվեց հրապարակային մեկնաբանության, եւ այդ հրապարակային մեկնաբանության հիման վրա էր, որ որոշեցին դա հանդիսանում է իշխանություն զավթելու կոչ։ Այստեղ ուզում եմ մեջ բերել Մարդու իրավունքների Եվրոպական դատարանի 2010 թվականի որոշումը, այսինքն Դինքը ընդդեմ Թուրքիայի գործին է վերաբերում, որտեղ նշվում է, որ քաղաքական խոսքը պետք է լինի պաշտպանված, քանի որ արտահայտման ազատությամբ երաշխավորված է բոլորի իրավունքը առանց վախի արտահայտելու իրենց կարծիքն ու գաղափարները, անգամ եթե դրանք նյարդայնացնում կամ ցնցում են պետական պաշտոնյանին։ Ժողովուրդ, ինչքան էլ ցնցվեք, խնդրում եմ, մարդու ազատ խոսքը որպես կոչ չդիտարկեք։ Այդպես է, ես մեջբերումը արել եմ հենց անմիջապես բանից, գործից։ Հաջորդը, ինչի մասին ուզում եմ խոսել, ինչի մասին ուզում էի խոսել։ Հա, ցանկը։ Եկեք այդ դեպքում, եթե հա, պարոն Վարդանյանն էլ ասեց, որ մեզ համար պետք են, եթե սխալ եմ ձեր ձևակերպում ասում, դեմքեր, դեպքեր, թվեր, հիմնավորումներ, միգուցե այսպես։ Եկեք անցնենք դեմքերով եւ դեպքերով։ Միքայել արքեպիսկոպոս Աջապահյան։ Միքայել արքեպիսկոպոսի, ներողություն, արտահայտությունը հետեւյալն է. ռազմական հեղաշրջում պետք է արվի, թե չէ Հայաստանը կդառնա Էրմենիստան։ Այսինքն, այստեղ կոչը ո՞րն էր, ում էր դիմում, որ գնացեք ռազմական հեղաշրջում արեք։ Եվ հետո ասում եք դատարանում ասել է, այո, ես կոչով հանդես եմ եկել։ Ոչ, ինքը հաստատել է իր արած արտահայտությունը, որը իր մեջ կոչի տարրեր չի պարունակում, որքան էլ որ դրա մասին խոսում եք։ Ժողովուրդ, արդեն մենք հասել ենք այն աստիճանի, որ մարդկանց ոչ միայն արտահայտություններն ենք գրաքննում, այլև մարդկանց օրագիրներն ենք եւ նոթատետրերն ենք գրաքննում։ Հասկացանք, մարդկանց ննջասենյակներում եք կամերաներ տեղադրում, խոսակցություններն եք ձայնագրում, հրապարակում, նոթատետրերը ինչ է ձեզ համար։ Տիկին Հակոբյան, Տիկին Հակոբյան, Տիկին Վարդանյան, խնդրում եմ, Տիկին Հակոբյան։ Հիմա հաջորդը, Բագրատ արքեպիսկոպոս Գալստանյան, մեղսագրվել է մի արարք, կհիշեք այս գործը ոնց սկսվեց։ Հրապարակվեց մի պլան ու այսպես բան ահասարսուռ տեքստերով, ժողովուրդ, ձեզ պատրաստվում էին ահաբեկչության ենթարկվել եւ այլն, հետո այդ պլանը գրաքննվեց, հասկացա, որ դա ընդհանրապես նախորդ տարվա մասին էր եւ անհնազանդության ակցիաներին էր վերաբերում գործողությունները, մեկ էլ հրապարակվեց մի ձայնագրություն։ Ձայնագրությունները կտրած կպցրած եւ դատախազը ազգային ժողովի ամբիոնից ներկայացնում է այդ ընդհանուր մտքից կտրված արտահայտությունները եւ ասում ժողովուրդ ձեզ գյուլելու էին։ Հետո արդեն փաստաբանների կողմից ամբողջական հրապարակված ձայնագրություններից տեսնում ենք, որ խոսքը բոլորովին այլ բանի մասին էր։ Շարունակեմ այնուհետև, ուրեմն մնացած բոլոր ներողություն մնացածի անունները, հետո կանդրադառնամ նաև իրենց խնդիրներին։ Տեր Մկրտիչ եպիսկոպոս Պրոշյան, Տեր Գարեգին քահանա Արսենյան, Սամվել Կարապետյանի մասին խոսեցի, Վարդան Ղուկասյանի մասին խոսեցի, այստեղ խնդիրը նրանում չէ, թե ինչ է կատարել, այլ խնդիրը տարբերակված մոտեցումն է։ Միևնույն այսպես նույնատիպ հանցագործությունների մեջ մեղադրվողներին մեկին ծանուցումով հրավիրում են, մյուսին մի ամբողջ բանով, զորքերով են բերման ենթարկում։ Տիգրան Գալստյան, Արման Իսրայելյան, Իգոր Սարգսյան, Կարո Օկումուշյան, Արսեն Ղազարյան, Արա Ռոստոմյան, Աղվան Արշակյան, Տիգրան Թոփալյան, Լիդիա Մանթաշյան։ Մանթաշյանի մասին խոսեցի, սա մեր բոլորի ամոթն է, ժողովուրդ, ձեր եւ մեր ամոթն է, որովհետեւ այս պահին մենք ունենք կին քաղբանտարկյալ եւ այդ քաղբանտարկյալին պատժում են բառից բուն իմաստով։ Դավիթ Գալստյան, Հրայր Հակոբյան, Արմեն Ալեքսանյան, Մովսես Շարբաթյան, Միհրան Մախսուդյան, Հայկ Շահնազարյան, Դավիթ Համբարձումյան, Գևորգ Ներսիսյան, Համբարձում Ներսիսյան, Հենրիկ Գասպարյան, Արթուր Սարգսյան, Գևորգ Ղուկասյան, Սեդրակ Խաչատրյան, Տիգրան Ավագյան, Կարուշ Հովեյան, Անդրանիկ Չամիչյան, Տիգրան Թոփալյան, Գարիկ Գալեյան, Նարեկ Սամսոնյան, Վազգեն Սաղաթելյան։ Մի փոքր կանգնեմ այս գործի վրա։ Ժողովուրդ, ես հասկանում եմ, ես ինքս ես Հարգելի գործընկերներ, խնդրում եմ, էլի եմ ասում, խորհրդարանը կարծիք արտահայտելու տեղ է, խնդրում եմ հարգեք միմյանց ելույթ ունենալու իրավունքը։ Խնդրեմ, Տիկին Վարդան։ Ես պետք է ասեմ, որ ես ինքս չեմ կիսում տարբեր տեսակի արտահայտությունները, որոնք դուրս են ընդհանրապես քաղաքական խոսույթի շրջանակներից, բայց լինելով իրավաբան ինձ համար ուղղակի աբսուրդ է, որ խուլիգանություն կարող է վերագրվել, մարդկանց խուլիգանության հոդվածով կարող են պատասխանատվության փորձել պատասխանատվության ենթարկել մի արարքի համար, որը որ ըստ էության քրեաիրավական տարրեր իր մեջ չի պարունակում։ Այստեղ բացառապես քաղաքացիաիրավական հարաբերություն է եւ քաղաքացիաիրավական հարաբերության հիման վրա քրեական գործ կարել, քրեական գործ կարելու հիման վրա հերիք չի մի հատ էլ անձանց, էլի այսպես ցուցադրաբար կալանավորել, սա ոչ այլ ինչ է, քան անձին քաղբանտարկյալ ճանաչելու համար բավարար չափանիշ։ Այնուհետև Վահագն Չախալյան, Միքայել Արզումանյան, Արսեն Ղազարյան, Արա Խուրշուդյան, Ռոբերտ Նազարյան, Հենրիկ Գևորգյան, Հայկ Սարոյան, Ռոբերտ Ստեփանյան, Գրիգոր Սարգսյան, Ռաֆիկ Հակոբյան, Արմեն Բադեյան, Նարեկ Ղուկասյան, Կարեն Հովեյան, Հովհաննես Միդոյան, Հայկ Էլբակյան, Կարուշ Հովեյան, Գուրգեն Ամիրյան, Արմեն Գրիգորյան, Աղավարդ Համբարյան, Արա Ավետիսյան, Լևոն Սուքիասյան, Արեն Մարտիրոսյան, Աշոտ Պետրոսյան, Արթուր Մեսրոպյան, Սեդրակ Սահակյան, Տիգրան Ավագյան, Գևորգ Ավագյան, Ալեքսանդր Կոչուբաև, Ռուբեն Մխիթարյան, թող ներեն ինձ այն մարդիկ, ում անունները չհիշատակեցի կամ միգուցե բաց եմ թողել։ Հարգելի պատգամավորը ասում է, որ այս անձանց մեջ բազմաթիվ մարդկանց անուններ իրեն ծանոթ չեն։ Այո, պետք է որ ծանոթ չլինեն, որովհետև այդ մարդկանցից միայն այս թվարկածներից 23-ը կալանքի տակ են անհնազանդության ակցիաների մասնակցելու համար, որոնց անմիջապես այսպես կպցվեց բանը, մասսայական անկարգություն, զանգվածային անկարգություններ, այո, մասսայական անկարգություններին մասնակցելու հանցակազմը։ Բայց այդ մարդիկ իրացնում էին մարդու իրավունքների եվրոպական կոնվենցիայով նախատեսված հավաքների ազատության իրենց իրավունքը։ Բայց հիմա ոնց չասես, որ այս մարդիկ 19.00 չափանիշների համաձայն հանդիսանում են քաղաքական բանտարկյալներ։ Ասում են պատիժը պետք է Տիկին Հակոբյան, չէ, դա էիք մատնանշում, որ եթե անհամաչափ Չէ, չէ, առավելագույնի մասին էստեղ չի խոսքը գնում, այլ խոսքը վերաբերում է մի վայրկյան, կալանավորման ժամկետը, այստեղ պատժի մասին չի ընդհանրապես խոսքը, այլ ընդհանրապես կալանավորման ժամկետը կամ պայմանները ակնհայտորեն անհամաչափ են արարքին։ Հիմա որ այս մենք տեսնում ենք, բան, 2 ամիսը մեկ, 3 ամիսը մեկ կալանքները երկարացնում են, այդ թվում նաև Լիդիա Մանթաշյանի կալանքը երկարացվեց, համաչափ է այդ կալանքի երկարացումը իր կողմից կատարած արարքին կամ պատժին։ Միքայել Սրբազանի համար նշանակվեց դատարանի կողմից ազատազրկում 2 տարի ժամկետով։ Մենք նայում ենք միևնույն դատարանի նմանատիպ գործերով կայացրած որոշումները, դատավճիռները, եւ նայում ենք միևնույն ծանրության այլ հանցակազմերով որոշումները եւ տեսնում ենք, որ այնտեղ ազատազրկման հետ կապված պատիժներ չեն նշանակվում։ Գալով էլի Միքայել արքեպիսկոպոս Աջապահյանին, պետք է նշեմ, որ հարգելի հայրենակիցներ, ձեզ էլ եմ ուզում հիշեցնել, որ Միքայել արքեպիսկոպոս Աջապահյանը հայտարարությունը արել էր դեռևս 2023 թվականին, այնուհետև դատախազությունը գտել էր, որ այդ հայտարարությունը իրեն իր մեջ հանցակազմ չի պարունակում, մեկ էլ հետո անցնում է մի որոշ ժամանակ եւ հոպ, որոշեցին, որ սա այլևս կոչ է իր մեջ պարունակում։ Հետևաբար այստեղ քաղաքական հետապնդում առկա է։ Իմ կողմից թվարկված 64 եւ ավելի քաղաքացիների նկատմամբ քրեական հետապնդում է իրականացվում։ Այս քաղաքացիներից գրեթե 40-ն է, որ գտնվում են կալանքի տակ։ Ուզում եմ հատուկ ընդգծել նաև Ալեքսանդր Կոչուբաևին եւ Ռուբեն Մխիթարյանին, վերջիններս իրավապաշտպան համայնքի ներկայացուցիչներ են հանդիսանում։ Այո, մենք կարող ենք չկիսել Ալեքսանդր Կոչուբաևի արտահայտման ձևը, բայց կալանավորման ձևը, բերման ենթարկելու եւ կալանավորման ձևը, դա ուղղակի խայտառակություն էր։ Ուղղակի խայտառակություն։ Ինչ էր անելու Կոչուբաևին, եթե այդ տարբերակով բերման չենթարկեին, ինչ էր անելու, գրառման մեջ ստորակետ էր ավելացնելու, հա։ Դա վերաբերմունքն է, հասկանում եք, դա ցույց է տալիս, թե ինչպես է իրավապահ համակարգը վերաբերում բոլոր այն գործերին, որտեղ կան քաղաքական ենթատեքստեր։